որպեսի վեց ամիս մնավ պաշտոնի վրա եւ դրա համար իր 15 կետանոց ճանապարհային քարտեզում չկար կարևորը իր հրաժարականի կետը նա որպեսի ժամանակ ձգի գնաց սեփական կուսակիցների ընկերների տուրայինների զողության տալու երկու օրը նա փոխում է նախարարներ փոխում է պաշտոնյաներ բայց մենք չենք տրվելու դրան որևէ մեկի փոփոխությունը չի լուծում կարևորագույն հարցը այո սոցիալ նախարարը տապալել է իր գործը տապալել է տասնյակ հազարավոր արցախցիներին պաշտպանելու օգնելու գործը բայց նա չի պարտվել արցախյան պատերազմում պաշտպանության նախարարը ունեցել է մեծ մեղքեր բայց նա չի գլխավորաբար պարտվել արցախյան մարտում եւ դրա համար պաշտոնյաների փոփոխությունները մեկը մեկի փոխարինելու Նիկոլ Փաշինյանի այդ ցին քայլերը մեր ուշադրությունը չեն շեղու մեր գլխավոր պահանջից որ նա անապահ պետք է հեռանա Նիկոլ Փաշինյանը իր աթոռը պահելու համար վերջին երկու օրերին երբ համակարգակցիները դիմում էին օրենքով չարգելված միջոցների որպեսի բարձրաձայնեն որ նա պետք է հեռանա դիմեց բիրտ ուժի դիմեց ոստիկանական գործողությունների բայց ամենահավորը երեք ականատես եղան թե առանց ոստիկանական տարբերանշանների առանց որևէ նշանի որ սա ոստիկանություն է դիմակավորված Չինական ինձաների եւ սամուրայների ձևերով հակու կապով անայտ ցակման մարդկանցով լցրեց ոստիկանատները Պարոն այդ ոստիկաններ դիմում են ձեր սպաներ Ձեզ լավ է որ ձեր կողքին ձերը գործ են անում ախրանիկներ հաստավզեն ձեր դուր գալիս է ձեր դեմքերը բաց են բոլորը գիտեն ովքեր են բայց նրանց դեմքերը փակ են նրանց դեմքերը Նիկոլ Փաշինյանը փակում է ինչպես հարյուրավորների փակում է իր դաչեքում երեք ամբողջ օրը ոստիկանատուները լեցուն էին նաև գործում էին մեր իրավապաշտպանները խոսքը փոխանցում է արցախի նախկին օմբուդսմեն ով ապրիլյան պատերազմի օրերին ահռելի գործունեություն ծավալեց ով հակառակ այսօր չուներ պաշտոն Աստաց երկու ամիսների շարունակես տկնաժան այս գործը եւ մի քանի օր շարունակ դուրս չի գալիս ոստիկանատներին Ռուբեն Մելիքյան